Քրիստինեն Վարդանյան, պատերազմից 5 րոպե առաջ է, այդ ինչ ինֆորմացիա ունես։ Ինչ պատերազմից 5 րոպե է պակաս։ Բան եք անում, ուղղություն եք ցույց տալիս։ Պատերազմից 5 րոպե պակաս չի, մի անհանգստացի։ Հետ ինֆորմացիա ուղարկի, ասա չանցավ, չկարողացա համոզեմ, որ պատերազմին 5 րոպե է պակաս, մի կրակեք, մի հարձակվեք։ Տեղավորենք բանտերում, որ մեկիդ ենք տեղավորել բանտերում։ Այնքան մարդ կա ստեղ բանտեր տեղավորելու համար, որ տենց քաղաքական տեղավորելու լիներ, բանտերում տեղ չէր ելնի։ Բանտերում տեղ չէր ելնի։ Հերթով բոլորիդ կտեղավորենք բանտերում մարդկանց խաբելու, ստելու ու ուրիշների համար աշխատելու համար։ Բաղրամյան գնացեք եւ տեսեք, այդ Բաղրամյանի մասին նոր իմացար։ Երկու անգամ ստեղ լսում ա եղել, բա ուր էիր Տիկին Վարդանյան։ Թե Թագուհ Թովմասյանի պես գնա երեկ գնաց նստեց կողքները նկարվեց գնաց տուն։ Մի հատ է դու գնա նստի, նկարվի գնա տուն, ինչ ա եղել, կգաս ստեղ հետո ելույթ կունենաս։